Հարգելի պարոն Մերզոյան, հարգելի տեխնիկի պարոնակ, այսօր իմ գործընկերոջ հրավերով Հայաստանի Հանրապետության արտգործնախարար պարոն Մերզոյանի շնորհիվ ես այցելել եմ Երևան, և ես չափազանց շնորհակալ եմ պարոն նախարարին և նրա բոլոր գործընկերներին, որ այս միջոցառումը այսքան լավ է կազմակերպել և մենք այսքան հյուրընկալ կերպով ենք ընդունվել։ Ինձ համար շատ մեծ պատիվ է այցելել հյուրընկալ և բազմակողմանի Հայաստանը իր հարուստ պատմությամբ և հոգևոր գանձերով, ողջ աշխարհով մեկ Հայաստանը հայտնի է իր դստրերի և որդիների անուններով, և դա իմ մոտ հատուկ հույզեր է առաջացնում։ Ղազախստանը և Հայաստանը ոչ միայն մոտի գործընկերներ են, այլ նաև գործընկեր երկրներ։ Մենք դարերով պահպանել ենք մեր փոխադարձ հարգանքի և աջակցության արժեքները, չնայած որ մեր լեզուները և մեր կրոնները տարբերվում են, մենք ունենք նման մտահղացումներ և նպատակներ։ Մեզ համար Երևանը հատուկ դեր է խաղում, ինչպես ԱՊՀ-ում, այդպես էլ Հարավային Կովկասում։ Մեր երկրները տարեց տարի շարունակում են զարգացնել, մեր ակտիվորեն զարգացնել մեր համագործակցությունը, ինչպես արտաքին քաղաքական, առևտրային տնտեսական, մշակութային ու հումանիտար բնագավառներում։ Ամենակարևորն այն է, որ մեր երկկողմանի հարաբերությունները ունեն բարեկամական ազգերի բնույթ, մենք շարունակապես աջակցում ենք իրար և ունենք փոխադարձ հարգանք և վստահությունը։ Անաստանան և Երևանը ակտիվ աշխատում են այս հարստությունը մեծացնելու վրա։ Մենք միանշանակ վստահ ենք դրանում, որ մեր շարունակական կառուցողական աշխատանքը միանշանակ հաջողվելու է։ Հաջորդ կայել այս տարվա սեպտեմբերին 25 տարեկանը լրանում մեր բարեկամական և համագործակցության պայմանագիրը Հայաստանի և Ղազախստանի միջև, և դա մեզ համար դա կարևոր մի քայլ է, և դրա մասին վկայում է մեր ամենաբարձր մակարդակում համագործակցությունը և կառուցողական երկխոսությունը վերջին տարիներին, մեր համակցված աշխատանքը միջպետական, միջկառավարական հանձնաժողովի կողմից, ինչպես նաև միջխորհրդարանային բարեկամական խմբի կողմից իր բերքն է բերում։ Այս պահի դրությամբ շարունակելով զարգացնել մեր առևտրային տնտեսական ծրագրերը, մենք քննարկում ենք ձեռնարկատիրական խորհրդի ստեղծումը, ղազախական, հայկական այդպիսի խորհրդի ստեղծումը։ Իմ կարծիքով մեր երկրները բաց են նրանց քաղաքական մոտեցումների մեջ, առկային բազում հնարավորություններ առևտրային տնտեսական բնագավառում, ինչպես նաև ներդրումային բնագավառում, մեր մշակութային հումանիտար կապի հիմքը չափազանց ուժեղ է մեր ազգերի միջև։ Մեզ անհրաժեշտ է պահպանել դա, հնարավորինս պահպանել դա և փոխանցել դա հաջորդ ծերունդներին։ Տեխնիկ և պարոնայք, իմ հարգելի գործընկերոջ պարոն Միրզոյանի հետ մենք նոր ունեցել ենք կառուցողական և արդյունավետ երկխոսություն ամբողջ մեր երկրների միջև, բոլոր բնակավարներ ենք քննարկել մեր համագործակցության, մենք ձևակերպել ենք հիմնական ձևաչափերը և նշել ենք մեր համագործակցության կոնկրետ ուղղությունները, մենք բացել ենք մեր կարծիքների փոխանակումը տարածաշրջանային և միջազգային տարբեր հարցերի շուրջ քննարկում ունեցել և պայմանավորվեցինք շարունակել մեր երկխոսությունը երկարաժամկետ տեսակետից։ Պետք է նշեմ, որ մեր երկու երկրների դիրքորոշումները որոշ միջազգային ընթացքների և միարտահրավերների շուրջ մոտիկ են, իսկ մեր կարծիքները շատ հաճախ համընկնում են։ Այդ իսկ պատճառով մենք հատուկ ուշադրություն հատկացրեցինք կայունության, անվտանգության և կայուն զարգացման անպահովմանը կենտրոնական Ասիայում և Հարավային Կովկասում, զգալի ներդրում մեր այս հարաբերությունների զարգացման մեջ ունի մեր փոխ համագործակցությունը բազմակողմանի կառույցներում, որոնցից որոշներն են միջազգային ազգերի կազմակերպությունը, անկախ պետությունների համագործակցությունը, Եվրասիական տնտեսական միությունը, ինչպես նաև Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը։ Հարգելի տիկնայք և պարոնայք, ուժեղացնելով մեր բազմակողմանի կապերը Ղազախստանի և Հայաստանի միջև, դա միանշանակ համապատասխանում է մեր ազգերի շահերին և դա ունի հատուկ ներուժ, զգալի ներուժ։ Այսօրվա բանակցությունների ընթացքում մենք ևս մեկ քայլ ենք արել այդ ուղղությամբ և հատկապես մենք ստորագրել ենք արտգործնախարարությունների միջև համագործակցության ծրագիրը 2024-2025 թվականների համար։ Կարծում եմ, որ այդպիսի մի քայլ չափազանց կարևոր է մեր փոխհամագործակցությունը ուժեղացնելու և ճշգրտելու համար այս մեր կառույցների միջև։ Եվ մենք նաև առանց ուշադրության չենք թողել մեր երկկողմանի հարաբերությունների հիմքը, դա առևտրային տնտեսական հարաբերությունները և ներդրումային համագործակցությունը, հույս ունենալով, որ մեր
արտահանման մակարդակը կշարունակի աճել վերջերս այն աճել 23%-ով վերջին տարվա ընթացքում, դա 53 միլիոն դոլար է, եւ դա չի համապատասխանում մեր ներուժին, այդ իսկ պատճառով մենք պետք է շարունակենք այդ բնակավարում աշխատել, մենք ունենք քաղաքական կամք եւ հնարավորություններ։ Այս պահին դրությամբ Ղազախստանը կարող է աճեցնել դեպի Հայաստան արտահանում ավելի քան 70% ոչ հումքային առևտրի բնակավարում, եւ դա կարող է նշանակել 350 ԱՄՆ դոլար։ Այս պահին դրության Կազախ էքսպորտ ապահովագրական գործիքների օգտագործումը հնարավոր է, ինչպես նաև այլ ֆինանսական կառույցների բնակավարում նույնպես։ Մենք Ղազախստանը նաև մենք պետք է նշենք թվային տեխնոլոգիաների զարգացումը, եւ հատուկ ուշադրություն ենք մենք հատկացել ֆինանսական եւ տեղեկատվական բնակավարին։ Հաջորդ կարևոր թեման դամանդը եւ միջին բիզնեսն է։ Հայաստանում մենք գրանցված է ավելի քան 100 ձեռնարկատիրություն, որոնք ունեն ղազախական կապիտալ, իսկ մեր երկրում կա ավելի 435 ընկերություն, որոնք ունեն հայկական կապիտալ, եւ 76 ղազախական հայկական համակցված ձեռնարկատիրություններ։ Այս ձեռնարկատերերի եւ քաղաքացիների ազատ տեղաշարժի համար մենք նոր թռիչքներ ենք բացում Աստանայի եւ Երևանի միջև, արդեն գոյություն ունի ԱԿՏԱՈ Երևան համագործակցությունը։ Հարգելի Արարատ Միրզոյանը նշել է, որ Հայաստանը ունի խաղաղության, խաչմերուկ ծրագիր։ Ես կարծում եմ, որ դա չափազանց կարևոր է մեր երկրների համար։ Մենք նպատակ ունենք համագործակցել մեր գործընկերների հետ այն նպատակով, որ այս միջին միջանցքը վերջապես իրականացնի իր ներուժը ամբողջությամբ։ Այս ամենահաշվի առնելով Հայաստանի աշխարհագրական առավելությունը, Հայաստանը չափազանց մեծ նշանակություն ունի Ղազախստանի համար միջմայրցամաքային ծրագրերում, ամրացնելով առևտրային տնտեսական ձեռնարկատիրական ներդրումային համագործակցությունը մեր երկրների միջև, կարող է զգալի իմպուլս հաղորդել մեր երկրների զարգացմանը։ Հատկապես մենք այս դինամիկան չափազանց կարևոր է նաև մշակութային հումանիտար կապերին։ Ղազախստանում կա հայկական սփյուռք, որը մի ոսկյա կամրջի դեր է խաղում մեր երկրների միացման բնակավարում։ Ղազախստանում ապրում է ավելի քան 25,000 հայ։ Մեր բազմա ազգ երկրում ստեղծած են բոլոր պայմանները, որպեսզի այս մարդիկ ստանան կրթություն, աշխատեն եւ ակտիվ մասնակցեն մեր տնտեսության զարգացմանը։ Մենք ունենք 14 հայկական մշակութային կենտրոն, կիրակնօրյա դպրոցներ։ Այս պայն Հայաստանում կրթություն է ստանում 55 Ղազախստանի քաղաքացի, իսկ մեր երկրում 25 ուսանող Հայաստանից դաց հացեր տվեր են, եւ Ղազախստանը պատրաստ է ստեղծել համապատասխան պայմաններ երիտասարդությունը ավելի ակտիվ ներգրավելու համար, որպեսզի մենք սերնդեսերուն փոխանցենք գիտելիքը եւ մեծացնենք կրթված եւ զարգացած մասնակիցներ։ Հարգելի գործընկերներ, ավարտելով, ես կարող եմ ասել, որ այսօր զգալի մի քայլ է արվել, որը կարող է լրացուցիչ իմպուլս հաղորդել մեր հարաբերությունների համար Ղազախստանի եւ Հայաստանի միջեւ։ Ես վստահ եմ, որ այն պայմանավորվածությունները, որոնց մենք հասել ենք, ամբողջությամբ իրականացվելու են։ Ես պատրաստ եմ իմ կողմից ամեն ինչ հնարավոր անել, որպեսզի մեր աշխատանքը շարունակվի այս սուղությամբ։ Եվս մեկ անգամ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Արարատ Միրզոյանին, մեր կառուցողական եւ զարգացմանը ուղղված բանակցությունների համար։ Ես ցանկանում եմ հայկական ազգին բարեկացություն, խաղաղություն, փոխհամաձայնություն եւ բարգավաճում։ Ես թող այս բարության, թող այս ապագայի կենտրոնում միասին լինեն բարեկամ Ղազախ եւ հայ ազգերը։